Ադրբեջանում կիպեր տարածության անվտանգության ապահովումը բարձր մակարդակի վրա է։ Այս մասին երկրորդ միջազգային կիբերանվտանգության շաբաթում ասել է Ադրբեջանի տրանսպորտի կապի և բարձր տեխնոլոգիաների փոխնախարար Էլմիր Վելիզադեն։ Նրա խոսքով Ադրբեջանում պետական մակարդակով հատուկ ուշադրություն է հատկացվում կիբերանվտանգության ապահովմանը։ Այսօր մեր երկրում սրընթաց կերպով զարգանում է թվային տրանսֆորմացիան։ Այս ոլորտը գտնվում է պետության ղեկավարի ուշադրության կենտրոնում։ Ընդունվել է ռազմավարական ճանապարհային քարտեզ։ Համապատասխան կարգադրությունների և ցումների կատարումը ապահովում է նշանակալից արդյունքները այս ուղղությամբ, ասել է փոխնախարարը։ Նա ընդգծել է, որ այսօր երկրում ընդլայնում է օպտիկամանրաթելային կապը, ելցի ցանցը։ Նախապատրաստական աշխատանքներ են տարվում 5G ձևաչափի շարժական կապին անցնելուն, մասնավորապես անցկացվում է նոր սերնդի կապի թեստավորում։ Այսպիսով երկրում գործում են բազմաթիվ ԹԿԿ-ական ենթակառուցվածքներ՝ Ադրբեջանի պետական կառավարման, կրթության, առողջապահության, էներգետիկայի, անվտանգության, պաշտպանության, արդարադատության, գյուղատնտեսության, ֆինանսական և այլ ոլորտներում օգտագործվում են ժամանակակից ԹԿԿ-ական տեխնոլոգիաներ։ Այս ամենը պայմանավորում է մեր երկրի կիբերտարածության անվտանգության բարձր մակարդակը։ Երկրի բնակչության 80% համացանցի օգտատերեր են։ Նշենք, որ Ադրբեջանը կիբերանվտանգության մասին կոնվենցիան ստորագրել է 2008 թվականին։